Շնորհակալություն, շնորհակալություն հրավերի համար։ Նախ դեկին զորավար միայն էքսպերտային բանը չի, վիճակը չի, ընդհակառակը պետք է ասենք, որ հանրապետականը և նրա գործիչները երևի թե 18 թվականից հետո շատ ավելի ակտիվ, շատ ավելի նախանձախնդիր քաղաքականություն են վարել և օր առ օր անգամ կամ նույնիսկ շաբաթ կիրակին առիթ չի եղել, որ մեր քաղաքական մտահոգությունների մասին մենք չխոսենք և այս ամենի մասին չզգուշացնենք. 18 թվականին, 19 թվականին, 20 թվականին, 21 թվականին և ցավոք երևի ճշմարտությունը կամ իրավիճակը կանխատեսելու մեջ արդեն չեմպիոններ ենք դառնում, ինչը մեզ չի ուրախացնում բոլորովին, որովհետև չկա մի իրավիճակ այս իշխանությունների կողմից ստեղծվող, որ տանի դեպի ինչ-որ մի դրական զարգացում, և մենք էլ խոսենք այդ դրական զարգացումները էլ ավելի զարգացնելու, բարելավելու, ձեռքբերումներն ու հնարավորությունները ավելացնելու մասին։ Միտումնավոր տարվում է այնպիսի քաղաքականություն, որը պարզ սովորական, նույնիսկ քաղաքագիտական կամ քաղաքական փոքր փորձ ունեցող նույնիսկ մարդկանց համար ակնհայտ է դառնում, որ սա գնում է դեպի անկում, դեպի կործանում։ Եվ պատկերացրեք, թե իր բոլոր թերություններով հանդերձ ինչպիսի պետություն և պետականություն է եղել կառուցված, որ նպատակային 4 տարի քանդես ու դեռելի քանդելու բան լինի, քանդես նրա արտաքին քաղաքականությունը, քանդես նրա անվտանգությունը, քանդես նրա տնտեսությունը, քանդես նրա հասարակական համերաշխությունը, քանդես նրա բոլոր զարգացման հնարավորությունները, կոմունիկացիաները և քանդես ադրբեջանցների և թուրքերին հարմար ձևով, ոչ թե վրացիներին և ռուսներին հարմար ձևով, այլ հենց ադրբեջանցիների և թուրքերին հարմար ձևով, այսինքն քանդես այնպես, որ իրենք անպայման շահած դուրս գան այս ամենից։ Սա այս իշխանությունների տեսակն է, և մինչև բուն խնդրին անդրադառնալը, մի այսպես հետաքրքիր դիտարկում եմ անեմ, այս վերջին շրջանում շատ հաճախ եմ հայտնում հանրային այնպիսի քննարկումներում, ոչ հրապարակային, որտեղ մարդկանց մի մասը քննարկում են հետևյալ հարցի, վերջո Նիկոլը Դավաճանը, թե տգետ քաղաքական գործիչ։ Եվ հանգում են նրան, որ ըստ էության մեկը մյուսին չի բացառում, փաստերն են այդպեսի։ Հիմա դա ոնց կարա նմանատիպ տրամադրություններից հետո մենք խոսենք, թե ինչ է հնարավոր անել կամ արդյոք կա ինչ-որ մի իրավիճակ, որը կարող է ինչ-որ մի պահից փոխենք։ Միակ սկիզբը, որը կարող է դրական հույսերներ շնչել, դա այս իշխանությունների հեռացումն է, որի մասին մենք բազմից ենք ասել և շարունակում ենք հիմնավորել։ Հիմա վերադառնալով հարցին, Տիկին Զորաբյան, մեր գործընկերները և Տիկին Մետաքսյան և պարոն Խաչատրյանը բավական հանգամանորեն խոսեցին հիմնական խնդիրների մասին, պատճառների մասին։ Ես փորձեմ հակիրճ վերլուծել կոնկրետ փառուխի և քարագլխի հետ կապված քաղաքական տեքստը, ինչում է կայանում, այսինքն մենք ըստ էության առաջին անգամ, գուցե երկրորդ անգամ, եթե հաշվենք հին թաղերի և Խծաբերդի դեպքը, բայց հաստացի քաղաքական ստեղծված քիչ թե շատ փխրում ստատուս քվոյի պայմաններում առաջին անգամ Ադրբեջանը խախտում է և փորձում է տապալել 2020 թվականի նոյեմբերի 9-ին ձեռք բերված համաձայնագիրը, որի տակ դրված է 3 երկրների նախագահների ստորագրությունը։ Ինչպես է տապալում, պարզ սովորական գործողությամբ, առանց որևէ ռազմական մարտական գործողությունների, ներեխուժում խաղապահ առաքելության պատասխանատվության գոտի։ Բնականաբար լինում է քաղաքական արձագանք պաշտպանության նախարարության կողմից, Ռուսաստանի Դաշնության, և բնականաբար սպասելի է նաև Ադրբեջանի պատասխանը։ Եվ ինչ է ասված այդ պատասխանի մեջ, ինչ երկու հետաքրքիր այսպես առանձնացնելու կետեր կա։ Ադրբեջանցները ռուսներից նեղանում են, որ ինչի է օգտագործում Լեռնային Ղարաբաղ հասկացությունը, նման տարածք չկա։ Այն դեպքում, երբ որ նոյեմբերի 9-ի փաստաթղթի մեջ 4 անգամ օգտագործված է Լեռնային Ղարաբաղի տարածք կամ Լեռնային Ղարաբաղ հասկացությունը, որի տակ Ալիևի ստորագրություն դրած։ Սա մեկ,
Եվ երկրորդը, ադրբեջանցիները խոսում են, որ ինչու Հայաստան, Արցախի տարածքում կան զինված բաներ, միավորումներ, և ըստ համաձայնագրի իբրև թե նրանք պետք է չլինեին ըստ հայտարարության։ Նման բան չկա, հայտարարության մեջ գրված է, որ աղապահ զորքերի տեղակայմանը զուգահեռ հայկական ուժերը ունենալով Հայաստանի Հանրապետության դուրս են բերվում Արցախի Հանրապետությունից, և ամենայն հավանականությամբ կա մեկ այլ նաև պայմանավորվածություն, գրավոր թե բանավոր, որ վերջին կոնտինգենտը, անձնակազմը դուրս կգա ծառայության ժամկետի ավարտով պայմանավորված, այսինքն այս տարվա ամռանը։ Բայց նույն համաձայնագրում որևէ կետ անգամ չկա, որ Արցախը ինքնուրույն չի կարող ձևավորել իր ինքնապաշտպանական ուժերը։ Ինչ տեսքով դա կլինի, դա իր խնդիրն է։ Այսինքն Ադրբեջանը ըստ էության ցույց տվեց, թե որտեղ է իր պրոբլեմը։ Պրոբլեմը քաղաքական է, և դա նշանակում է, որ նա նպատակ չունի բավարարվել եղածով և գնալ խաղաղության։ Խաղաղության օրակարգ հասկացությունը, երբ որ ասում են այս կապիտուլանտները, չգիտես, ծիծաղես, թե ևս մեկ անգամ զարմանաս նրանց տգիտության, կուրության, հավկուրության վրա։ Ում հետ են խաղաղություն պատրաստում ստորագրել, երբ որ Զաքիր Հասանովը արդեն նոր սպառազինությունների կիրառման և բարձրաստիճան մարտական պատրաստականության ստորաբաժանումները բերելու հանձնարարություններ է տալիս։ Ում հետ է խաղաղություն ստորագրում։ Թող մյուս կողմին ասի, այս մարդիկ պատրաստ են խաղաղության, մենք իրանց հետ պատրաստ ենք ստորագրել։ Այսինքն շատ լավ օրինակ էր հիմար գրքի պատմություններ։ Սա պետք է ևս դարձնել հասարակության այն մասը, որ չի ուզում հասկանա կամ քաղաքական տեքստերը լավ չի հասկանում, գոնե նստեն այդ առակը կարդան, բանաստեղությունը կարդան, հիմար գրքի պատմություն, դա հենց նենց ու չեն գրել, ու գրքերի մասին չեն գրել։ Դա հենց այս իրավիճակների մասին են գրել, դա հենց ԿՊ-ի համար են գրել։ Տեսեք, իսկ ինչու է Ադրբեջանը այս իրավիճակում հենց այս պահին փորձում խարխլել միակ իրավաքաղաքական փաստաթուղթը, որը այս նոյեմբերի 9-ի հայտարարությունն է։ Արցախի մասով այս պահին գործող միակ իրավաքաղաքական փաստաթուղթը, եթե նկատել եք, Արցախին վերաբերող բոլոր հարցերում միշտ հղում է արվում այդ երկրորդ հայտարարությունը։ Առաջին պատճառը ըստ ինձ դա այն է, որ բնականաբար Բաքուն և Անկարան գործում են համագործակցված, վստահ եմ, որ Ադրբեջանի զինուժը Կարագլխի հարակից տարածքներում հայտնվել է, բնականաբար Անկարայի համաձայնությամբ, և Անկարան սրանով Մոսկվային ցանկանում է ցույց տալ, որ որքան էլ որ կան համաձայնություններ Մոսկվա-Անկարա, այնքան էլ կան անհամաձայնություններ, մասնավորապես Սիրիա, մասնավորապես Ղրիմ, մասնավորապես Միջինասիական տարածաշրջան, և հիմա էլ Արցախ։ Այսինքն Անկարան իր համար հետագա առևտուր անելու կամ պայմանավորվածությունների հերթական թուրքական դիվանագիտության օրակարգն է ձևավորում Ադրբեջանի միջոցով։ Երկրորդ պատճառը. Բաքուն և Անկարան փորձում են հասկանալ ռուս-ուկրաինական պատերազմի զուգահեռ, որքանով է հավանական Ռուսաստանի համար զուգահեռ այլ ճակատներ ևս այսպես սպասարկել, նաև ռազմական իմաստով։ Սա այս պահին պետք է նաև արևմուտքին և Ուկրաինայի պաշտպանության և անվտանգության խորհրդի քարտուղարի հայտարարությունը բոլորովին էլ պատահական հայտարարություն չէր մի քանի օր առաջ։ Եվ այս իրավիճակում բնականաբար ադրբեջանցիները, ինչպես միշտ պատմության ընթացքում, հիմա ևս առիթ բաց չթողողներն են, այդ մենք ենք հայերով, որ բազմաթիվ առիթներ ենք բաց թողում պատմության մեջ էլ, հիմա էլ, իսկ նրանք երբեք առիթը բաց չեն թողել իրենց համար, նպատակահարմար, և ռուս-ուկրաինական այս պատերազմը իրենք փորձում են նաև հասկանալ Ռուսաստանի ի վիճակի է երկրորդ, երրորդ ճակատներ սպասարկել։
ռազմական եւ ռազմաքաղաքական իմաստով նաեւ առայժմ դեռ քաղաքական մասն են փորձում հասկանալ եւ պատահական չէ նաեւ ռուս պատգամավորների կողմ հայտարարությունները Ադրբեջանին հարված հասցնելու վերաբերյալ։ Բնականաբար դրան զուգահաջորդող Ռուսաստանի արտգործնախարարության հայտարարությունը պետք է լիներ, տարօրինակ կլիներ, որ չլինի, բայց միաժամանակ մենք բոլորս եղել ենք պատգամավոր, գիտենք, որ հենց այնպես հայտարարություններ խորհրդանում չեն լինում, դրանք այս կամ այն կերպ ունենում են նպատակ, թիրախ եւ ասելիք դրատակ։ Եվ երրորդը, Բաքուն փորձում է շահարկել 2025 թվականին լրացող խաղաղարար առաքելության մանդատի առաջին ժամկետը ըստ համաձայնագրի, եթե կողմերից որևէ մեկը չի ունենում առարկություն եւ 6 ամիս առաջ դրա մասին չի ասում, մանդատի առաքելության ժամկետը եւս 5 տարով երկարացվում է։ Դեռ կա 3.5 տարի։ Եթե Ադրբեջանը հիմա նման վերաբերմունք է ցուցաբերում Ռուսաստանի խաղաղարար առաքելությանը, դա նշանակում է, որ այս հաջորդ ժամանակահատվածում մինչև 25 թվականի նոյեմբեր, ավելի շուտ 25 թվականի երևի թե մարտ, 6 ամիս հանենք, ինչպիսի զարգացումներ են լինելու նմանատիպ, եւ դա վերելու է մի իրավիճակի կամ կախված զարգացումներից, կամ թուրքերը, ադրբեջանցիները Մոսկվայի հետ փորձելու են պայմանավորվել մանդատը երկարացնելու հարցում, բնականաբար դիմաց այլ բաներ ուզելով, կամ կախված էլ իրավիճակից պահանջելու են խաղաղարար առաքելության դադարեցում Արցախի հանրապետության տարածքում։ Ինչ անում Հայաստանի Հանրապետությունը այս ամբողջ զարգացումը, մեզ թշնամբար տրամադրված պետությունները այս ամբողջ զարգացման ընթացքում, ճիշտ է, թիթեռա նկարում, ուրիշ բան չի անում։ Եթե անում են, կընտրեմ թող, ինչ որ տեղ պատրաստ ենք բանավիճել, պատրաստ ենք լսել, պատրաստ ենք հետները մտածել, չնայած նրանց դատարանն է սպասում մեկը վաղ, թե ուշ նրանք դատարանով պետք է անցնեն, եւ եթե դատարանը արդարացնի, նոր դրանից հետո արդեն կսկսենք հասկանալ նրանց մեղքերի աստիճանն ու անմեղության աստիճանը։ Բայց քանի դեռ ցավոք կապիտուլացված իշխանությունները իշխանավարում են, կրում են իշխանության դծակներ, հանդիսանում են Հայաստանի Հանրապետության պաշտոնական ներկայացուցիչները, մենք պահանջում ենք եւ ակնկալում ենք, որ նրանք դիրքորոշումներ հայտնեն տարբեր հարցերի վերաբերյալ, եւ այդ կարավորական կեցվածքը մենք միապ պետք է հələ քննենք, հասկանանք Ռուսաստանի խաղաղարար առաքելության գործողություններ, այսինքն դաշնում երրորդ երկիր եմ ես, նույն հայտարարությունները կարող է Վենեսուելան ելաներ։ Ոչ մի տարբերություն չկա Հայաստանի եւ Վենեսուելայի պահվածքի մեջ այս պարագայում։ Այսինքն ի՞նչն ես քննում, հասկանաս, քո ժողովրդի մի մասնիկի դեմ անվտանգային նոր սպառնալիք է գոյանում, դու ո՞ւմ հետ ի՞նչն ես քննում, հասկանաս։ Այսինքն այս իրավիճակում բնականաբար ընդդիմությունը ունի շատ կարևոր առաքելություն, բայց ցավով պետք է ասեմ, որ այդ առաքելության իրականացումը ժամանակ առ ժամանակ չգիտես ինչի հետ է ձգվում, իսկ մեր հասարակությունն էլ էլի փորձում է փակ աչքերով հույս հայտնել, թե հույս ունենանք լավ կլինի։ Ում հարցնում ես, նախ քեզ Արցախ եղտեմանում, թե ինչ ա լինելու, Վերջում, որ նկարագրում ես ինչ անելու, ասում են դե լավ, հույս ունենանք լավ կլինի, թե որտեղից պետք է լավ լինի, ով է այդ լավը ստեղծելու, գետնից է դուրս գալու, երկնքից է անգնելու։ Մենք որպես հասարակություն էլ ես չեմ եղադրում մարդկանց, որովհետև տեղեկատվական տերորի, գեղց քարոշչության, ֆեյք լուրերի, հոգեբանական ճնշումների անդիմություն, իշխանություն, այս տարանջատումների, հին ու ներկա, արևմտամետ, ռուսամետ, այս տեղեկատվական, այս ամբողջ աղավաղված, ապականված դաշտում մարդիկ արդեն ոչ միայն դադարում են քաղաքացիական գիտակցություն ձևավորել կամ քաղաքացիական կարծիք, դիրքորոշում, գործողություն իրականացնել, այլ ընդհանրապես նույնիսկ իրենց ճակատագիրն էլ արդեն իրենց չի հետաքրքրում։ Սա ողբերգություն, սա պատմական ողբերգություն է, որ մենք
պետք է գտնենք անպայման այս իրավիճակից դուրս գալու եղանակը, հանձնվել չկա։ Հանձնվել դա նշանակում է, որ Արցախի կորցնելուց հետո ես վստահաբար կարող եմ ասել, բերեք ցանկացած փաստաթուղթ ստորագրեմ, 5 տարի հետո Հայաստանի Հանրապետություն չի դիմել։